1918 թվականի 11-րդ ամսվա 11-րդ օրը, ժամը 11:11-ին, հանդիսավորապես հայտարարվեց առաջին համաշխարհային պատերազմի ավարտը։ Այդ օրացույցային պաթոսն արտացոլում էր հաղթողների այն միամիտ պատրանքը, թե մարդկային պատմության մեջ այլևս երբեք այդպիսի սարսափելի սխալ չի կրկնվի, որը 10 միլիոն կյանք խլեց, քարտեզից ջնջեց 4 հսկայական կայսրություն և ոչնչացման եզրին հասցրեց մի քանի ազգի։ Ինչպես հայտնի է, այդ պատրանքը դիմացավ ընդամենը 20 տարի, մինչև երկրորդ աշխարհամարտի սկիզբը։ Սակայն մինչ այդ առաջին համաշխարհային պատերազմի շատ մարտեր հավերժացան մարդկային պատմության մեջ. Սոմն ու Իպրա, Վերդեն ու Գալապոլին։ Ի տարբերություն դրանց, աշխարհի համար գրեթե անհայտ մնաց Արաքս գետի մերձափնյա երկաթուղային փոքրիկ կայարանի մոտ 5 օր տևած միջակայքատամարտ, որը կանխորոշեց Կովկասյան 3 երկրների ու նրանց մայրաքաղաքների ճակատագիրը, ինչպես նաև ողջ տարածաշրջանի ապագան։ Այս կայարան այսօր էլ կոչվում է Սարդարապատ։ XX-րդ դարը պատմության մեջ ներխուժեց երկաթ գծով։ Առաջին աշխարհամարտը ևս երկաթուղիների պատերազմ էր։ Երկաթե մարդկանց ձեռքով գծված երկաթե քարտեզներով, երկաթե գնացքները սլանում էին երկաթե գծերով, անիվների տակ, ճզմելով ճանապարհին պատահած փոքրիկ երկրները, ազգերին ու ճակատագրերը։ Պատահական չէ, որ Օսմանյան Թուրքիայում պատերազմի ու հայոց ցեղասպանության ուղիները նույնպես համընկնում էին երկաթուղու գծերին։ Պատահական չէ նաև, որ մասնատված Հայաստանի տարածքում այդ պատերազմն ու ցեղասպանությունը կասեցվեցին հենց երկաթուղային կայարանում։ Փորձենք անցնել այդ ճանապարհը։ 1918 թվականի գարնանը, 4-ամյա համաշխարհային մսաղացից հետո, բոլոր մարտնչող ազգերը հոգևարքի մեջ էին։ Հեղափոխվող Ռուսաստան հրաժարվեց և պատերազմից, և միլիոնավոր զոհերի գնով նվաճած տարածքներից, փլվող կայսրության արևմուտքը անձնելով Գերմանիային, իսկ հարավը Թուրքիային։ Ֆրանսիական զորքը նահանջել էր մինչև Փարիզի արվարձանները և վերջին ճիքերով հետ էր մղում գերմանական գրոհները։ Բրիտանիան իր բանակի մեծ մասը հանել էր եվրոպական ռազմաճակատից և ուղարկել Արաբիա, Եգիպտոս ու Հնդկաստան իր գաղութները պաշտպանելու։ Սակայն գրեթե հաղթանակի հասած Գերմանիան նույնպես կաթվածահար վիճակում էր։ Տասնամյակներ անց որոշ վերլուծաբաներ մատնանշում են երկու գործիչների անուններ, որոնց պատճառով կայզերական Գերմանիան արդեն գրեթե հաղթած պատերազմում պարտություն կրեց։ Առաջին Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ուդրո Ուիլսոնն է, ով երկրի սահմանադրությունից հանեց ամերիկյան զորքն արտասահման ուղարկելու արգելքը, այսպիսով Գերմանիայի դեմ բացելով երրորդ ռազմաճակատը։ Երկրորդ անձնավորությունը, ով գերմանական բանակին նավատորմին և օթուժին զրկեց Կասպիցովի նավթային պաշարներից, Բաքվի կոմունայի առաջնորդ Ստեփան Շահումյանն էր։ Նա, կատարելով Լենինի առաջադրանքը, առաջացող գերմանական զորքերին սպառնացել էր պայթեցնել ու այրել բոլոր նավթահորերը, ինչից հետո պատերազմ շարունակելը կդառնար անհնարին։ Ծանրագույն վիճակում հայտնվեց նաև Գերմանիայի հիմնական դաշնակիցը՝ Թուրքիան։ Օսմանյան կայսրությունը պատերազմի ընթացքում կորցրել էր Եվրոպայի, Հյուսիսային Աֆրիկայի և Արաբական Արևելքի գրեթե բոլոր գաղութները, ուստի երիտ թուրքերի կառավարությունն այժմ ձգտում էր իրագործել զինվորական նախարար Էնվեր Փաշայի և նրա գաղափարախոս խորհրդատու Բեհայեդդին Շաքիրի արկածախնդիր ծրագիրը, Կովկասի, Ադրբեջանի ու Միջին Ասիայի տարածքներում համաթուրանական նոր գերտերության ստեղծումը։ 1918 թվականի ամռանը Բաթումի բանակցություններում դոկտոր Շաքիրը հայ պատվիրակությանն ասաց. «Հայերը կանգնած են մեր համաիսլամական և համաթուրանական սրբազան իդեալներ ու իրականացման ճամփու վրա, և մենք անխուսափելիորեն կբախվինք անոնց հետ. Ատիկա վեր է
և դուրս է մեր անձնական զգացումներեն և դրամատրություններեն։ Մենք հարկադրված ենք տարերայնորեն ոչնչացնել մեր ճամփու վրայեն այն ամենը, ինչ որ արգելք կհանդիսանա մեր ազգային սրբազան իդեալներուն։ Եվ հետո դուք միշտ ռուսներուն հետ եք, դուք անոնց առաջապահն եք, իսկ ռուսները մեր ողերիմ թշնամիներն են, պատմական թշնամիները։ Դեպի արևելք այս ճակատագրական ցատկի համար 1918 թվականի գարնանը 10 միլիոնանոց թուրք ազգը հավաքագրեց 4-ամյա մսաղացից մնացած իր վերջին ուժերը։ Բավական է ասել, որ այդ պահին Անդրկովկասային ուղարկվել Ստամբուլը պաշտպանող թուրքական 5 վերջին դիվիզիաները, սեփական մայրաքաղաքի ապահովությունը թողնելով ժամանակավոր դաշնակից Բուլղարիայի զորքին։ Այսպիսով 1918 թվականին Կովկասյան ռազմաճակատում թուրքերն ունեին ընդամենը շուրջ 35,000 զինվոր, որոնց աջակցում էին տեղական մուսուլման բնակչությունից կազմված անկանոն զինված խմբերը։ Կովկասում թուրքական բանակի կորիզը դեռևս պատերազմի սկզբին Ստամբուլի նեղուցներում բրիտանա-ավստրալիական դեսանտը ճախջախած ընտիր զորամասն էր, որ այդ հաղթանակի պատվին կրում էր Գալաբոլու, այսինքն Դարդանել անունը։ Արևելյան ճակատի հրամանատարն էր թուրքական բանակի ամենաբարձր զինվորական պաշտոն ունեցող Ֆերիկ, այսինքն մարշալ Վեհիբ Փաշա Մոհամեդը։ Արշավի նշանակությունն ավելի ընդգծելու համար ընդհանուր ռազմավարության մշակումը ստանձնել էր երիտ թուրքերի եռապետության անդամ ռազմական նախարար Էնվերը։ Իսկ ինչպիսին էին նրանց դիմակայող ուժերը, նախ և առաջ հայկականը։ Մեր թուլության և անպաշտպանվածության վտանգավոր առասպելն առաջացավ ավելի ուշ, քողարկելու համար մեր անճարությունն ու անկազմակերպությունը։ Պատերազմի և ցեղասպանության նախորեին հայերի թիվն աշխարում շուրջ 5 միլիոն էր, այդ թվում 2.5 միլիոն Օսմանյան կայսրությունում, 1.5 միլիոն Ռուսաստանում, եւս 1 միլիոնը միջին արևելքի, Եվրոպայի, Ասիայի և Ամերիկայի երկրներում։ Հայերն ունեին մի շարք քաղաքական կուսակցություններ, պատգամավորներ տարբեր պետությունների խորհրդարաններում, հազարավոր եկեղեցիներ, հարյուրավոր բազմալեզու թերթեր ու ամսագրեր, քաղաքական ու ռազմական շատ բարձրաստիճան գործիչներ, միջազգային մակարդակի ֆինանսական ու տնտեսական վիթխարի կարողություն։ Բավական է հիշատակել համաշխարհային նավթարտադրության եկամուտների 5% սեփականատեր Գյուլբեկյանի կամ առաջին միջմայրցամաքային Բաքու-Բաթում նավթամուղը կառուցող Մանտաշևի անունները։ 1914 թվականին առաջին համաշխարհային պատերազմի զորակոչին տարբեր երկրներում ներկայացան շուրջ 300,000 հայ, ընդ որում միայն Ռուսաստանում 200,000 զինվոր և 2,000 սպա։ Հետագայում շատ էր ասվում, որ մենք պատրաստ չեղանք դեպքերի զարգացմանը, չենք սպասում անկախության հնարավորությանը, բայց չէ որ դեռ 18-րդ դարում հեռավոր Հնդկաստանում Շահմիրյանն արդեն գրում էր ապագա անկախ Հայաստանի սահմանադրությունը։ Իսկ Իսրայելորուց մինչև Լորիս Մելիքով հայ գործիչները ռուս կայսրերի հետ մշակում էին մեր ինքնավարության նախագծերը։ Չէ որ դեռևս 14 թվականի նոյեմբերին Թիֆլիս ժամանած ռուս արքա Նիկոլայ II-ը հայոց կաթողիկոս Գևորգ 5-րդի հետ քննարկում էր պատերազմից հետո Արևմտյան Հայաստանի 6 նահանգների և Կիլիկիայի տարածքում ստեղծվելիք ինքնավար Հայաստանի ծրագիրը։ Միթե այս ամենից անտեղյակ էին հայ քաղաքական ու կուսակցական գործիչները, մտավորական ու տնտեսական վերնախավը։ Եվ կատարվեց այն, ինչը մեր ազգային ու համաշխարհային պատմության մեջ գրանցվեց որպես 20-րդ դարի առաջին ցեղասպանություն։ Մեր ողբերգությունը սկսվեց ոչ 1915 թվականին և միգուցե շարունակվում է առայսօր, քանի որ չեն վերացել մեր մեջ արմատացած հիմնական պատճառները։ 1918 թվականի գարնանը հայությունը պարակտված ու բևեռացած մի հասարակություն էր, լցված աղքատների ու հարստների դասակարգային ատելությամբ, սոցիալական անարդարությամբ, ժողովրդի ու ղեկավարների միջև աճող օտարությամբ, կաշառակերությամբ ու կոռուպցիայով, կուսակցական գզվրտոցով, քաղաքական մանր նկրտումներով, գաղափարական սնանկությամբ, օլիգարխների նյութապաշտությամբ ու ագահությամբ, մամուլի ու մտավորականների թուլությամբ կամ ծախվածությամբ, բոլոր տեսակի վերնախավերի բացակայությամբ կամ լավագույն դեպքում ազգի առջև ծառացող ահեղ խնդիրներին նրանց բացարձակ անհամապատասխանությամբ։ Սարդարապատի թանգարանում հերոսամարտի զենքերի կողքին ցուցադրվում են 20-րդ դարասկզբի ազգային կյանքի ու կենցաղի նմուշներ՝ Գութան,
ու խնոցի, գորգ ու ժանյակ։ Դրանց շարքում ես նկատեցի ժողովրդական հին պարս ու խորիմաստ մի զվարճանք, կոշկատակերի կտորներից ձևած կտրած տիկնիկներ, Ստվերների թատրոնի հավերժական հերոսներին, խելոք ու հիմար, աղքատ ու հարուստ։ Ինչ քիչ են փոխվել մարդիկ, ինչ նման են իրար դարաշրջանները։ Հատկապես 20-րդ ու 21-րդ դարասկզբերը։ Պատերազմի ու հեղափոխության պատճառով փլուզված ռուսական կայսրության փոխարեն Կովկասում առաջացավ հայերին, վրացիներին ու ադրբեջանցիներին միավորող դաշինք՝ Անդրկովկասյան Սեյմը։ Այս տարօրինակ միավորման անբնականությունը գալիս էր նրանից, որ դաշնակից ազգերը գտնվում էին տնտեսական, քաղաքական ու մշակութային զարգացման միանգամայն տարբեր փուլերում, իսկ նրանց ղեկավարներն ունեին բացարձակապես տարբեր ու իրարամերժ նպատակներ։ Վրաստանում հեղափոխությունից հետո իրենց ժողովրդավար հռչակած հին ազնվական ցեղերի ներկայացուցիչներ Ցերեթելին, Չխենկելին, Չխեիձեն, Ժորդանյան, Ռամիշվիլին, Գեորգաձեն, Գեգեչկորին, Դեդերյանին, փորձառու ազգային գործիչներ էին, հմուտ ու ճկուն դիվանագետներ, սառն ու ճարպիկ քաղաքագետներ։ Սեյմում Ադրբեջանը ներկայացնում էին խոշոր կալվածատերեր՝ Խան Խոյսկին, Ալիբեյ Պեպինովը, Թոպչիբաշևը, որոնք ձգտում էին պահպանել ու ամրապնդել ֆեոդալական կարգերը։ Իսկ հայ քաղաքական միտքը բարակտված էր։ Բաքվի մեծամասամբ հայերից կազմված բանվորական դասակարգը ղեկավարող բոլշևիկների և Թիֆլիսի հայ բուրժուաների ու Հայաստանի գյուղացիների վստահությունը վայելող այլ կուսակցությունների, հիմնականում դաշնակների միջև։ Սեյմում այս խայտաբղետ միավորումն ավելի անհամադրելի էր դառնում նաև մասնակիցների միանգամայն տարբեր արտաքին քաղաքականության պատճառով։ Ադրբեջանցիները չէին թաքցնում Թուրքիայի հանդեպ իրենց խոր համակրանքը և եռանդով աջակցում էին երիտթուրքերի համաթուրանական ծրագրին։ Կովկասում սկսված պատերազմի օրերին նրանք անվերապահորեն կատարում են Թուրքիայի 5-րդ Շարասյան դերը։ Իսկ ադրբեջանական կանոնավոր զորամասը 1918 թվականի ամռանը ողջ կազմով անցավ թուրքերի կողմը։ Վրացիներն իրենց հերթին ազգային դիվանագիտությունը կառուցում էին երկու գործոնների վրա՝ Սևծովյան նավահանգիստների առկայության և Ռուսաստանի ազդեցությունից ազատվելու հոգուտ գերմանա-թուրքական դաշինքի։ Կովկասյան ճակատում վրացական բանակը շարունակ փորձում էր չեզոքություն պահպանել։ Միակ դեպքը, երբ այդ բանակը դիմեց մարտական լուրջ գործողությունների, 1918 թվականի դեկտեմբերն էր, առաջին աշխարհամարտի ավարտից 1 ամիս անց, երբ գեներալ Ցուլուկիձե 12,000-անոց զորքը զրահագնացքով ներխուժեց Հայաստան և փորձեց ջավախքից բացի գրավել նաև Լոռին, մինչև որ Սանային Կայարանում գեներալ Դրաստամատ Կանայանի 6,000-անոց հայկական կորպուսը կանգնեցրեց գրոհը և վրացիներին հետ մղեց մինչև Սադախլո Կայարան, որտեղով այսօր էլ անցնում է սահմանը։ Իսկ ով էր ներկայացնում հայ ժողովրդի շահերը Անդրկովկասյան Սեյմում և հայոց ազգային խորհրդում։ Իմիջայլոց վերջինս հայ-թուրքական ողջ պատերազմի ընթացքում նստում ու գործում էր Թիֆլիսում, իր ազգի ու բանակի հետ, առնչվելով հիմնականում հեռագրերով և անկայուն հեռախոսակապով։ Պատմաբան Լեոյի, բանաստեղծ Ավետիք Իսահակյանի, ինչպես նաև նույն այդ ղեկավարների կազմից որոշ անկեղծ մարդկանց բնութագրմամբ, դա վարժապետների ու լրագրողների միամիտ ու անպատրաստ մարդկանց մի խումբ էր, որոնց մեջ լավագույն դեպքում կային համեստ ու ազնիվ Արամի ու Ռուբենի նման արևմտահայերի հերոսական ինքնապաշտպանությունը կազմակերպած գործիչներ, բայց ավելի շատ էին նրանց հետ հաշվի չնստող միջակությունները՝ Բժիշկ Զավրիևի, հրապարակախոսներ Ահարոնյանի ու Խատիսովի, նախկին ճարտարապետ Քաջազնունու, հաշվապահ Կարճիկյանի, Գրուզինյան Վրացյանի պես։ Դաշնակցական Մինաս Տերմինասյանի, նույն ինքը Ռուբենի հուշերում կարդում ենք. «Ազգերի, այսպես ասած Ալանթալանի վարկյանին, երբ անհատի դերը մեծ էր, հայերը չունեին ոչ Պետերբուրգում և ոչ էլ Կովկասում մի պաշտոնական անձ ձևակերպելու ու ընթացք տալու իրենց պահանջներին. Այս հանգամանքը շեշտեցին նրա համար, որովհետև Անդրկովկասյան երկրամասում ներկա սահմանային դրությունները հետևանք են մեր ցուցադրած ապիկարության ու անկարողության»։ Ամենազարհուրելին այն էր, որ այս պայմաններում մեր վերնախավը
անթակուց թշնամաբար տրամադրված ազերի ու վրաց դաշնակիցների տրամադրությանը հանձնեց հայ ժողովրդի փրկության միակ ու ամենաթանկ միջոցը – հայոց բանակը։ Անգամ կոպիտ հաշվարկով հայոց բանակն այդ պահին ուներ 30,000 զինվոր ու մոտ 1,000 սպա և Կովկասի զինված ուժերի շարքում ամենապատրաստվածն ու մարտունակն էր։ Պատմաբան Լեոն գրել էր. Վրացիները մեծ հույս ունեին հայ զորքերի ու հայդուկային խմբերի քաջության ու դիմացկունության վրա։ Նրանցից ոմանք մեզ ասում էին, թե իրենց սպասելիքը մեր զինվորներից ավելի շատ է, քան իրենց սեփական զինվորներից։ Սակայն չնայած դրան կամ միգուցե հենց այդ պատճառով, Անդրկովկասյան Սեյմի իրար հաջորդող բոլոր կառավարությունների կազմում վարչապետի, ռազմական նախարարի, արտաքին ու ներքին գործերի ղեկավար պաշտոնները մշտապես ստանձնում էին վրացիները. Գեգեչկորին, ապա Չխենկելին, Գեորգաձեն, Դիվանին, Օդիշելիձեն, միաժամանակ ազերիներին տրվում էին կապի, տրանսպորտի ու հաղորդակցության նախարարությունները, մինչդեռ հայերը բավարարվում են ֆինանսների, պարենի ու խնայողությունների նախարարություններով. Հայ ղեկավարներից Ալեքսանդր Խատիսովն իր հուշերում արդեն Խատիսյան ազգանունով խոստովանում է. Անկովկասյան իշխանության զինվորական ղեկավարությունը հայերի ձեռքը չէր։